Այսօր հունիսի 4-ն է, 2025 թվական, ժամը 15:35։ Ուրեմն ավտոբուսները, քանի որ այստեղ արդեն որ երրորդ տարին է ի դեպ, այս շինարարությունն է գնում, ուշադրություն դարձրեք, մինչ օրս, այս քանի տարիների ընթացքում անցումի համար գծեր չեն նախատեսված, զեբրա կոչեցյալը։ Եվ ավտոբուսները գալիս էին, այնտեղ կանգնում էին, այս հիմա որ ցույց եմ տալիս, այսինքն այս հողերից, բետոններից ավելի հեռու, եւ մարդիկ իջնում են, ընդ որում շատ վտանգավոր, առանց անցումի ստիպված այստեղով անցնում են։ Բայց այսօր 65 համարի ավտոբուսի վարորդը մարդկանց իջացնում է այստեղ, այս նեղ, որ գրված է 30 կիլոմետրից ոչ ավել, եւ այս հողակույտի դեմ դիմաց։ Եվ ասում է, ըտեղ է իմ կանգառը, ըտեղ եմ կանգնում։ Ի պատասխան, որ մենք ասում ենք, լավ, այս հողակույտի վրա կանգնել ես, օրինակ մարդը ինչպես պետք է ոտքը այս հողակույտի վրա դնի, ասում է, էդ ա իմ կանգառը, ըտեղ եմ կանգնում։ Ես նրան չեմ մեղադրում։ Ես մեղադրում եմ քաղաքի ավտոինսպեկցիային։ Ինչի մինչ օրս այստեղ նկար, զեբրա չի կա, չի գծված զեբրա անցում, չի նախատեսված։ Երբ որ սա մի ամբողջ տասնյակներով բարձրահարկ շենքեր են եւ այսպես ասած спальный ռայոն ա, որ մարդիկ այստեղ շատ-շատ են եւ իջնողն այստեղները շատ-շատ են։ Բայց արի ու տես, այս նեղ տեղը, այս փոսի, այն հողի ուղիղ մեջտեղը կանգնել ա, կարծես դիտմամբ, եւ ասում ա, սա ա իմ կանգառը, տեղ իջեք։ Ավտոինսպեկցիա, ձեզ եմ դիմում։ Երբ պետք ա կարգավորեք Ավանարինջ թաղամասի այս հատվածը։ Ընդ որում վարորդները շատ խելացի ձևով այն մի սվետոֆորի, ուրեմն խաչմերուկից, որ երևում ա, եւ այս խաչմերուկի մեջտեղում են կանգնում շատ խելացի ձևով, որովհետեւ խաչմերուկից առաջ կանգառ անելը սխալ է։ Ճիշտ է, կանգառը անցնի, խաչմերուկը անցնի վարորդը եւ մարդկանց իջեցնի։ Մինչ օրս քանի տարի է այս շինարը, ես ծառերի մասին չեմ ասում, որ ավիրեցին, ամբողջ մայթը քանդվել ա, քանդվել ա, տեսեք ինչ վիճակ ա, եւ մարդիկ եթե այդ կողմով ուզում են անցնել, իրենք պետք է դուրս գան այս մեքենաների անիվների տակ, անցնեն, շարունակեն իրենց քայլը։ Հարցը լուծման, սպասում ա լուծման, եւ սա ավտոինսպեկցիայի գործն ա։ Եկեք եւ բարի եղեք, այստեղ զեբրա նկարեք, ընդ որում տրանսպորտի վարչություն քաղաքապետարանի։ Այ այս երկու, այս մի խաչմերուկի ու այն մյուս խաչմերուկի մեջտեղում տեղադրեք ավտոբուսների կանգառի տեղ եւ միասին, ավտոինսպեկցիայի հետ միասին այստեղ զեբրա արեք, որ մարդիկ իջնելուց, հլա մենք օրը ցերեկով ենք սա նկարում, իսկ մութ ժամերին, որ մարդկանց ուղղակի կյանքն ա վտանգված։ Հեսա մարդիկ սպասում են, որովհետև վարորդները շատ խելացի ձևով գալիս են այն մի խաչմերուկի եւ այս մի խաչմերուկում կանգնում են։ Սա է խնդիրը, որը պետք է լուծվի։